Ինչպես գիտեք, Վեապար Հայրապետը այս տարին 2013 դարին հրճագած է հայրմոր դարի, եւ Վեապարը քեղեցիկ սովորությունը սկսած է արդեն 10-12 դարի է ամբողջ դարին նվիրել հադուկ նույթիմը, հադուկ երևույթիմը կարևոր մեր հայ գյանքեն ներս։ Եվ այս տարի ուրախ եմ, որ ընդրած է հայմոր դարի։ Մեկ ամիս առաջ, երբ կգարտայինք սրբազան հոր թերատրանքով մեր եկեղեցիներու մեջ, այնտեղ պատվական ծխագամ եկավ անդամը, որ և մայր ունի, և գին ունի, սավ դեր այր, երկու դար առաջ հայ գնոչ դարի էր սավ վիապարը ճակած էր, հիմա ասավ հայ մոր դարի սավ, մենք կսավ լրի մորցված ենք, ասի մենք մորցված չենք ասի, բայց առանց գիներուն և առանց օրիորդներուն և մայրերուն մենք կոյտուն չենք ունենալ, ասի անորամար վիապարը ավելի կարևորություն կդա, ասի շեշտը գտնե մեզիան։ Ուրեմն անցնենք մեր դասախոսության։ Նկատի ունենալով հայ ժողովրդի հավաքական կյանքեն ներս, հայ մոր գետրոնական ներկայությունը և մանավանդ անոր որոշատրիչ ու եզակի թերը 2013 դարին մեր սիրելի վեապար հայրապետը հրճագեց հայ մոր դարի։ Ես երբեք պիտի չանտրատանամ վեապարի պատկամին, հոյակա պատկամ է վեապարին կրածը, արդեն մեր ձեռքերու մեջ ունենք և անգլերենը, և հայրենը, անոնք, որոնք կարտացած են, վստահ եմ շատ բան սորված են, իսկ անոնք, որոնք դագավին չեն կարտացած, պիտի խնդրեմ, որ անպայմանորեն գարտան վեապարի պատկամը։ Վեապարը մեջբերումներ գնե Աստվաշունչեն, Սուրբ Աստվածածնեն, մեր եկեղեցական հայրերեն, ինչպես նաև մեր պատմութենեն։ Հոյագապ կրություն մնե և վերջավորության թերատրություններ գնե և իր դիդողությունները գնե Վեապար Հայրապետը մեր ներկա բոլոր մայրերուն։ Մայիս ամսվան երկրորդ գիրակին մայրերոր նշանակվեցավ 1914 թվին օրիորդ Անա Ջարվիսի հարադև Չանքերուն շնորհիվ։ Միացյալ Նահանգներու ներկայացական դունը պաշտոնապես որոշեց մայրերու օրը դոնել այդ օր, և նախագահ Ուիլսոն վավերացուց որոշումը, որ մեկ Միացյալ Նահանգներու, ինչպես նաև շատ մը այլ երկիրներու մայրեր այդ օրը վայելեցին իրենց արժանի հարգանքն ու սերը։ Դարվան 12 ամիսներեն ամենակեղեցիկը մայիսը նվիրված է մոր նշելու և շեշտելու համար անոր մեծությունն ու կարևորությունը։ Մենք հայրս գանուխեն սկսած ենք հնազանդիլ 5-րդ պատվիրանին։ Գիտեք ինչ 5-րդ պատվիրանը։ Պատվեք ու հայրդ ու մայրդ, որպեսի քո օրերդ երկարը լան այն հողին վրա, որ քու դերդ աստերասվածդ քեզի կուտա։ Ուրեմն մենք ոչ թե դարին մեկ անգամ, հաբա տարվան ամբողջ դևողության գդոնենք մայրերու օրը, հանգամանորեն հարգելով ու պատվելով մեր սիրելի մայրերը։ Մեր պատմությանը սկիզբեն հայդունն ու ընտանիքը մեզի համար եղած են սիրելի և բաշտելի թագավորությունը, այո, մայրասեր ժողովուրդ եղած ենք, ես կուզեի ասել մայրաբաշտ ժողովուրդ եղած ենք, որովհետև գանուխեն հասկացած ենք մոր այն բացառիկ գոչումը, ներդրումն ու աստեցությունը մարդկային ընկերության մեջ, և ականանես եղած կամ գարտացած մայրությունը խորհրդանշող անհավատալի զողություներուն ու սիրույն։ Մայրերու օրվան այս դոնը շատ հինեն գուկա և ունի մոտավորապես 2000 տարվա պատմություն, ու գերտամինչև Հիսուս Քրիստոսի խաչելության թվականը, որ խաչի վրա են իբրե վերջին օգնության գանչով, իբրե վերջին ողբի ջիջով փնտրեց ու գանչեց մայրը։ Լսենք Հիսուսի ձայնը, արդեն 3 շաբաթ վերջ ճիշտ այս օրերուն մենք պիտի ունենանք խավարման գիշեր, և այնտեղ մեր բոլոր եկեղեցիներու մեջ պիտի երգենք. «Ուր ես մայրիմ, քաղցր և անուշ, սերձնողիդ զիս այրե, լցան աչքիմ թարն արդասվոք, ոչ զոք ունիմ, որ սրբե, թքին, հարին, ապտագեցին, բսակ եթին իպշե, իբ այդ խաչին փևերեցին, ներգյալ եղե հարենե, չուր խնդրեցի, կացախարպի, հանորինած ծերանե, ազդ արարեք մորնիմո, թողկա գարոտն արնե, կուցե երբեք հետո եգյալ, և զիս մերյալ կդանե, ուր ես մայրիմ, եգ զիմ ձարավ գատամբ կդարպո քաղցրակին»։ Չեմ գիտեր, թե հոյություն ունի այլ ժողովուրդներու և եկեղեցիներու մեջ եկեղեցական նման բահմը, հուզիչ, լացիներու աստիճան հուզիչ, երբ ավետարանում ընթերցում են ետ, խաչելության մտնոլորդը արդեն ստեղծված, մթության խորեն գլսվի «ուր ես մայրիմը»։
ցավի եւ դարաբանքի աղաղակով եւ օկնության գանչով Հիսուս փնդրեց իր մայրը, որովհետեւ հավատաց թե մայրն է միայն, որ գրնա թարն արդասուքը սրբել իր աչքերեն, մայրն է միայն, որ գրնա այդ փշե բսակը մարգադյա թաքով փոխարինել, մայրն է միայն, որ գրնա փայտխաչի վրայեն փևերները հանել, որովհետեւ նույն փևերները գխոցեին նաեւ իր մայրական սիրտը, մայրն է միայն, որ գրնա իրեն հրամցված լեղի կացախը մայրական գաթով փոխարինել եւ քաղցրացնել. Աստվածամայրը Քրիստոսի միջոցով եղավ բոլոր մայրերուն մայրը, իր անարատ գենցաղով եղավ մայրության դիբարը եւ մայրերուն օրինակը. Ամեն գին մայր ըլլալու համար պետք է իր նայվածները սևերե քերակու մոր, աստվածամոր ճշմարիտ պատկերին վրա, անգե ներշնչվելու, անգե սորվելու համար իսկական մայրությունը. Դիբար մոր Սուրբ Աստվածածնի հետ անմիջապես գանցնի հայ մայրերուն, որոնք մեկ Աստվածամայրեր եղան մարդկային պատմության մեջ. Հայ մայրերը որոշ չափով քալեցին Աստվածամոր քալաջամփեն, անոնք էլ լսեցին մահվան սեմին կանգնած իրեն զավակներու օգնության գանչերը, անոնք էլ դեսան իրեն զավակներուն բարձրացումը դեպի կողքոտա, անոնք էլ նստան իրեն զավակներու գախաղաներուն ներքև, ուրես մայրիմներու ողբացային գանչերը հաջախ լսվեցան մեր ժողովրդի զավակներու շրտներեն. Հայ մայրերը եղան մշտարթուն բահագները իրենց ընտանիքներուն եւ ընտանիքներու ջամփով իրենց ասքին ու եկեղեցին, որովհետեւ հայ ընտանիքը մանդրանգարն է իրարու զուգահեր ընդացող եւ զիրար ամփոշացնող հայ ասքին եւ հայ եկեղեցին, ինչպես հոգելույս կարեկին կաթողիկոս Հոսեփյան գսե. Ընտանեկան հարգը մի փոքրիկ եկեղեցի է, եւ ծնողները, հատկապես մայրը, այդ եկեղեցու պաշտոնյան։ Այստեղ ուզեմ ձեր ուշադրությունը հանձնել երկու դիբար հայ մայրերու արաքինի գեցվածները, որոնք իսկապես պատրաստ են զոհվելու իրենց զավակները ապրեսնելու համար։ Առաջին առնված է 8-րդ տարեն Նիկավարի Եղուբադրուշ գյուղի մեջ աղքատ եւ խեղճ մայրը, իր մեկադիկ զավգով անդեր անդիրական, իբր մուրացի կշրջեր քյուղեքյուղ։ Այդ թափարոներ ունտացքին օր մնալ գահասնի թվին եւ գահաստատվի կաթողոսներն արչեւ մուրացկանություն ընելու համար, ինչպես սովորական էր մուրացկանության համար մեծ եկեղեցներու թռներուն արչեւ նստիլ։ Այս խեղճ գինը իր մանգիկին աբրուստ հոգալու համար չեր մեկներ եկեղեցու թռնեն, հագարակ ծմրան խիստ սուրդին եւ ամբրան սաստիկ դակին։ Կաթողոսարանի եկեղեցականները գին մուրացիկին խեղճ վիճակը դեսնելով հաջող գաստարարեին իրեն, որ հերանա կաթողոսարանին թռնեն եւ երթա ուրիշ դեղմը իրեն աբաստարան ջարելու։ Գինը ընդհակառակը համառությամբ իր դեղը կմնա եւ կաթողոսարանին թռնեն չուզեր հերանալ։ Երբ ավելի կբնթեն, գինը այսպես կպատասխանե. «Դուք չեք գիտեր, թե ես Գաթողոսության համար զավակս հոսքը սունուցանեմ»։ Դարիներ գանցնին եւ մուրացիգին դղան քիչ մեծացել լալով Գաթողոսարանի մեջ գտնվի իբրև սան։ Օրվա Գաթողոսը հովհան օծնեցի գհիանա գնոջ հավատարմության ու հավատքին վրա եւ որբուք սանին հետ միասին մորնալ հարմար գարգարտություն մգնե։ Եղուբադրուշեցի որբը հետս հետ զարկանա եւ հայրաբետանոցի պաշտոններու մեջ արթույնք եւ արժանի կցուցաբերե, մինչեւ որ օր մնալ եպիսկոպոսական աստիճան կստանա, դառնալով Եսայի եպիսկոպոս կողնյաց վիճակին։ Եսայի արժանիքը անմիջապես գրճակվի ու գդարածվի այն միջոցին, երբ հայրաբետական աթորը դադար կմնար, ուստի անոր վրա գետրոնանա բոլորին աչքերը եւ մեր պատմության գրեթե ամենաժվարին ժամանակի մեջ ասքին ու եկեղեցին ղեկը ձերկ առնելու կհրավիրվի Եսայի եպիսկոպոսը եւ կաթողոսարանի թրան մուրացիկ մոր որբուկը կաթողոսական աթոր կբարձանա։ Այս ձևով գիրականանա մոր խոսքը, որ մարգարեում նման գարտացած ու նախադեսած էր իր զավգին աբական։ Իսկ երկրորդ օրինակը 25 տարին առաջ պատահած Հայաստանի երկրաշարժեն առնված է, ուր 5 տարեկան աղջնակը Կայանե Պետրոսյան մոր հետ փլատակներուն դակ մնացած էր ամբողջ 9 օր, եւ ողջ մնացած էր
շնորհիվ իր հերոսմոր, որ իր մատները ձագձգելով արյունը իբրև սնունդ տված էր երեխային։ Այս է մայրը, սիրելիներ, դիբար մայրը, հայ մայրը, որովդ հայ մայրը մուրացկանությամբ կիդի ապահովել իր մանուկին ապրուստը, երբ անդեր ու վայրի է։ Հայ մայրը արյունով կիդի սնուցանել իր մանուկը, երբ սպարած է մայրական գաթը։ Մեր քրիստոնեության պատմության մեջ անհաշվելի համրանքը հայ մայրերուն, թե գիներուն, սկսյալ Սանտուխտեն ու Խոսրովի Տուխտեն ու Աշխենեն մինչև Շուշանիկ, Եվ Փապկասուն դիգիններ հայոց աշխարհի, մինչև Զաբել, մինչև Սոսե ու իր դղեն ազգին մատաղնող մայրերը, մինչև այն մայրերը, որոնք դեր զորի անապատներու մեջ իրենց հայացքը ազգային մտահոգություններու սևերած աչքերը բաց մահացան, եւ մինչև այն մայրերը, որոնք իրենց ցեղին փախտեն զառնված, անդուն ու անաբաստան աղքատ ու խեղճ վիճակի մատնված, դարդղնեցան զանազան ժողովուրդներու մեջ, Սակայն իրենց ընտանիքները գառուցանելու զուգահեր, որպես խաչուհի կամ եկեղեցասեր ու գրտասեր մայրեր ու դիգիներ, իրենց անուրանալի ու լայն նպաստը բերին մեր ազգային վերականգնումի և վերագառուցումի աշխատանքին մեջ։ Մայրություն կամ մայր փարը այնքան քեղեցիկ, խորիմաստ ու նվիրական դարձավ հայ ժողովրդին համար, որ նույնիսկ իր նվիրական արժեքները մգրդեց այդ անունով։ Մայր եկեղեցի, մայր Հայաստան, մայրեն լեզու, մայր աթոր, մայր դաջար, մայրաքաղաք եւ այլն։ Մեր Սուրբ եկեղեցին մայր գոչացենք, որովհետեւ Քարեկին եպիսկոպոս Խաչատուրյանի բարերով ան իր մեջ կմարմնացնե մոր մկաղապարական պատկերը, մայրական բոլոր ստորոքելիներով, գերկնե, գծնի, գսնուցանե եւ գտասյարագե։ Մեր ծրախտավար երկիրը Հայաստանը գոչացենք մայր, որովհետև հողն ալ մայր է, որ գծնի, գցավի, գդակնաբի և գուրախանա։ Այս իմաստով, որքան փնորոշիչ են Մուշե Իշխանի բարերը, մայր Հայաստանը աշխարի ամենեն դարաբաց գինն է, որուն զավակները գիսամահ կքաշկրդվին իբրև բանթուղթ օդար երկինքներու տակ։ Իսկ հովը մնացողներն ալ ամեն օր ենթակա են չար թշնամու թավաթիրքնտակին, մայր Հայաստանը Անցյալի փարաբանց տակուհին աշխարի հզորներուն ցանգալին է, այդ հբարդ ու կեղանի գինը նստած է ավերագած մեջ, ոտքերուն շղթա եւ ճագդի մուր եւ նախադինք։ Եվ վերջապես, մենք մեր սրբազան լեզվին համար կործածած ենք մայրենի փարը, որ հայոց մեծ քրակետը Խաչատուրոփովյան գնմանցնե զայն մոր գաթին, որովհետեւ մեր լեզուն մոր գաթին պես սպիտակ ու մաքուր է։ Ինչ քաղցր, բադվական գերագուրալ դաս երեխային, Մորգաթը իրեն համար շաքարեն ու մեղրելան մեղրենալ անուշ է։ Իսկապես հզոր է այն թերն ու ասեցությունը, որ մայրը ունի թե ընտանիքին, թե այլ ազգերու գյանքի մեջ։ Մայրը ընտանիքի մը ողնասյունն է, ամենեն աստեցիկ անդամը, որուն գարուցածը ոչ ոք կրնա քանդել և որուն քանդածը ոչ ոք կրնա գարուցել։ Իզուր չէ սաց 19-րդ դարու Աբրած ամերիկացի նշանավոր փանաստեց Ուիլյամ Ռոս Ուալսը, այն ցերքերը, որ օրորոցը գշարժեն, աշխարը գշարժեն. The hand that rocks the cradle is the hand that rules the world. Blessing on the hand of mothers. Հիրավի, մոր ցերքերում մեջ է ճակատագիրը եւ ասկին, եւ աշխարին։ Մայրն է մանուկին նկարագիրը թարթնողը, ան է առաջին եւ մեծագույն դասյարակը ցանկի առաջին դասարանին, դան մեջ մեծող մանուկներուն, այնպես որ մորմը թերն ու ասեցությունը խիստ փախտորոշ և ճակատագրական են։ Մայրն է առավելապես զավգին, ինչպես նաև մարդկության ճակատագրի հետ խաղացող էյակը։ Երբ կարդանք նշանավոր և մեծ մարդոց գենսակրությունները, պիտի տեսնենք քրեթե բոլորն ալ իրենց մայրը ունեցած են իրենց կյանքի օրինակ և դիբար։ Ուզեմ տալ ցեզ մի քանի օրինակներ, երկու հայկական եւ երկու ամերիկյան։ Աբրահամ Լինքոն ասաց. «Մորս կբարդիմ, ինչ որ եմ եւ ինչ որ գհուսամ լալ»։ «All that I am or hope to be, I owe to my mother»։ Էմերսոն, հետեւյալ ճով գարդայդվի. «Մարդիկ այն են, ինչ որ իրենց մայրերը գնեն զիրենք»։ «Men are what their mothers made them»։ Իսկ Ավետիս Ահարոնյան գսե, «Մայրս ինձ
քրակետ դարձուց։ Իսկ Վասկեն Շուշանյան մեծակուն երջանկությունը այն ադեն էր, երբ մայր գարդասանեի ու ան զիսկը լսեր, և շարկը երգար է սիրելներ։ Մայրը միայն ձնունդ ու սնունդ, սեր և հոգազություն դվող էակմը չէ, այլ նաև իսկական տասյարակմն է։ Երեխաներու գրթության ու տասյարակության մեծակույն բաժինը գծանրանա մոր ու սերուն վրա։ Քրիստոնեական սկզբունքներով և գիտելիքներով տասյարակելու գողքին հայ մոր բարդականություն է նաև հայեցի տասյարակությունը։ Իմ աղոթքս և մաղթանքս է, որ Աստված օրհնե բոլոր մայրերը, որոնք գիտակից իրեն ծնողական բարդականություններուն գհնազանդին Աստծո պատվերին և գգրտեն իրենց հանցնված զավակները բարի նկարագրով, քրիստոնեական սկզբունքներով և ասկային ոգիով, երբ անոնք մանուկ են դագավին, որպեսզի անոնք իրենց խոր ձերության ադենալ անգեջ խոդորին, չշեղին։ Սիրելի մայրեր, կխոնարինք ձեր առջև և իբրև մեր սիրո, հարկանքի և երախտագության խոս ցեզի կմատուցենք բանաստեղծական Վարդերու այս փունջը։ Մեր խրճիտը Սուրբ դաջար, Թուք խունկ ու մոմ հուր ձերքեր, մենք գորած ենք առանց ձեզ, ավուր հացի փույր ձերքեր, հայոց հույսի թոնրի պես, միշտ ծխացող լուր ձերքեր։ Ես բրմդումներուս մեջ հետաքրքրվեցա, թե ներկայիս Հայաստանի մեջ մայրերու դոնը երբ կդոնեն։ Արդյոք ձեզ մեկը գիտե անկախութենը հետո երբ կդոնեն Հայաստանի մեջ։ Նախապես մարդին էր, բայց հիմա փոխած են օրը և հետաքրական օրեն ապրիլ 7-ին վերածած են, որովհետև ապրիլ 7-ը և այստեղը ուղղակի պաշտոնական հաղորդակրությունը գա նախարարության։ Հայաստանի Հանրապետության դոների և հիշադակելի օրերի մասին օրենքի 4-րդ հոդվածի մայրության և գեղեցկության դոնը Հայաստանում անկախությունից ի վեր արդեն նշվում է ապրիլ 7-ին։ Ինչու՞, որովհետև ծանոթ է, որ ապրիլ 7-ը Հայաստանի Արաքելական Եկեղեցու մեջ ավետման Սուրբ Աստվածածնի դոնն է։ Այն դոնը, ուր Կապրիել հրեշտակապետը Սուրբ Գույսին գավեդե Աստվածամայրությունը։ Ինչ գեղեցիկ բառ, Աստվածամայրությունը։ Ուրեմն, ապրիլ 7-ը, ճիշտ 9 ամիս առաջ Սուրբ Ծնունդեն, ավետման դոնն է, և մեր հայրենի սիրելի քույրերի և եղբայրները այդ օրը որպես մայրերու օր և գեղեցկության օր, որովհետև մենք գավադանք մեր բոլոր մայրերը միշտ գեղեցիկ կլան։ Վերջացնել առաջ, այստեղ փոքրիկ սրվեմ նալգա, գուզեմ ձեզի սել, որովհետև երբեմն մայրեր կան, որոնք թուրսը կործ չունեն ամենօրյա, երբեմն գկանկադին կամ իրենք իրենց մեջ նվազ բան մգսկան, բայց ես կուզեմ անիկա այսօր պարադել, որովհետև այդպես չէ, իրականություն չէ։ Միջանկալ ստեմ, working moms happier than stay at home moms, ամերիկայի մեջ, կշմը դարորինակ է ասիկա։ Stay at home moms should earn $115,000 salary. Հետաքրական է։ According to the survey, the typical stay at home mother works almost 97 hours a week, spending 13 hours as a daycare teacher, 4 hours as household CEO, 8 hours as a psychologist, 15 hours as a chef, 15 hours as a housekeeper, 6 hours laundry doing, 10 hours as a PC or Mac operator, 10 hours as a facilities manager, 8 hours as a janitor, and 8 hours also driving the family car or van. Իսկապես ասի, մեկ շաբաթը, 96 ժամ աշխատի, այսի երբեք մայրերը բան չսկան, Աստված օրհնե բոլորին։ Okay, վերջացնելով, ուզեմ այսի նվիրել մեր բոլոր մայրերուն։ M is for the million things she gave me. O means only that she's growing old. T is for the tears she shed to save me. H is for her heart of purest gold. E is for her eyes with love light shining. R means right and right she'll always be. Put them all together, they spell mother. Mother, a word that means the world to me.
աստված օրհնե մեր բոլոր մայրերը առողջություն եւ քաջարող կյանք բարձրացնի։